Ձեր ուշադրության եմ ներկայացնում բնակչության բժշկական օգնության և սպասարկման մասին օրենքում և հարակից օրենքներում փոփոխությունների փաթեթը։ Սույն նախագծով առաջարկում ենք Հայաստանի Հանրապետությունում ներդնել բուժաշխատողների անհատական լիցենզավորման համակարգը։ Պետք է ասեմ, որ 2001 թվականին լիցենզավորման համակարգը ինչ-ինչ պատճառներով Հայաստանում կասեցվել է և վերջին մեր այս 5 տարիների ուրեմն ուսումնասիրությունները, շփումները և ընդհանուր համակարգային փոփոխությունների մեր տեսլականը միանշանակ չեն կարող պատկերացնել առանց մարդկային ներուժի զարգացման, որովհետև բուժաշխատողներն են և բուժաշխատողների նկատմամբ պահանջներն են, որ պետք է լրացնեն ընդհանուր առմամբ առողջապահական ծառայությունների որակը։ Եվ այս օրենքի նախագծով մենք առաջարկում ենք ներդնել 2 տիպի լիցենզավորման ինստիտուտ։ Առաջինը վերաբերվելու է անցումային լիցենզավորումը, վերաբերվելու է օրդինատուրայում սովորող ուսանողներին, և սա շատ կարևոր մի քայլ է՝ տալու նրանց հնարավորություն ուսումնառության ընթացքում ունենալ նաև գործնական և աշխատանքային փորձառություն, և այդպիսին է ներկայումս պահանջները համակարգի նկատմամբ, և այս անցումային լիցենզիայի շրջանակներում իհարկե բժշկի հսկողության տակ մեր օրդինատորները և ռեզիդենտները հնարավորություն կունենան մասնագիտական գործնեությամբ զբաղվելու և իրենց հմտությունները նաև լավացնելու և ձևավորելու։ Եվ ուրեմն հաջորդը արդեն կրթությունը ամբողջովին ստացած մասնագետների մասնագիտական լիցենզիան է։ Լիցենզիաները տրվելու են 5 տարի ժամկետով, ասեմ, որ օրենքով նախատեսել ենք բավականին այսպես երկար անցումային դրույթներ, որովհետև կարծում ենք, որ պետք է նախապատրաստել առողջապահական համակարգը նման լայնածավալ բարեփոխումը անցկացնելու համար, և 2024 թվականի ուրեմն հունվարի 1-ից կսկսվի անհատական լիցենզիաների ուրեմն տրամադրումը միայն դեռ օրդինատորների համար, այսինքն սահմանափակված ձևով։ Այնուհետև 26 թվականի հունվարի 1-ից ամբողջությամբ համակարգը կսկսի գործել։ Ասեմ, որ անհատական լիցենզավորումը ուրեմն իրականացվելու է քննական ձևով, այսինքն տրամադրվելու է որոշակի հմտությունների ստուգման պարագայով, և 5 տարի հետո այն թարմացվելու է, շարունակվելու է, եթե դրա կասեցման հիմքեր չկան։ Լիցենզավորման կասեցման հիմք կարող է հանդիսանալ, օրինակ, բժշկական սխալը, էթիկայի նորմերի խախտումները, հավաստագրման պահանջների չիրականացնելը, այսինքն այս լիցենզավորումը պետք է համապարփակ ձևով մեզ ապահովի, որ մասնագետը ունի և գիտելիքների, և հմտությունների, և որոշակի նաև էթիկական նորմերի իմացություն, և կարող է իրականացնել մասնագիտական գործնեություն։ Բացի սրանից, օրենքով նախատեսվում է նաև մասնագիտությունների և նեղ մասնագիտացումների ցանկերի վերանայման համար լիազորող նորմեր և հասկացություններն են սահմանված, և առաջիկայում նաև կառավարության որոշումով մենք ունենանք թարմացված առողջապահական բժշկական մասնագիտությունների ցանկեր, թե և որ մասնագիտությունից ինչպիսի նեղ մասնագիտացումներ կարող են ունենալ մեր ապագա ուրեմն ուսանողները, որոնք հետագայում պետք է համալրեն մեր կադրային ներուժը։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Thank you.